Բժշկական ծառայություններ Ուկրաինայի քաղաքացիների համար Վրաստան այցելող բոլոր ուկրաինացիներին պետությունը կառաջարկի ցանկացած բժշկական ծառայություն։ Մարդասիրական ակցիայի ներգրաված են նաև մասնավոր կլինիկաները։ Ռուսական ռումբերից, օրինակ Խերսոնից Վրաստան փախած ուկրաինուհին մայր է դարձել 10 օր առաջ ժամանած Լյուդմիլա Սմոլինան ապրում է հյուրանոցում։ Նրա կեցության և բուժման ծախսերն էլ հոգում է պետությունը։ Ուկրաինայի քաղաքացին հիշում է պատերազմի սկսվելուց հետո ապաստարանում անցկացրած ամենադժվար շրջանը։ Նախքան Ղրիմով Վրաստան ժամանելն էլ նա ստիպված էր դժվար օրերի միջով անցնել։ Այժմ նրա ծախսերը հոգում են կլինիկայում։ Thank you.